ժամանակը եկած է զանազանելու հայաբահբանությունը ինքնասիրության հետ։ Ինքնասեր մարդիկ դժվար է հայաբահբանությամբ մտահոգելան, որտեղ իրենց հետաքության գետրոնը իրենց անցն է հայաբահբանությունը և ազգային հասարակական գործունեությունը, որուն երեսները մեկն է հայաբահբանությունը, ինքնասիրության վրա հիմնված չի գնալ, որովհետև հավաքականության հետ առնչված է։ Ժամանակը եկած է այս երկու ուղղությունները իրար մեջ անցնելու։ Չի գնար մեկը ինքնապարապանման սպառիլ և միայնին ադեն ազգային ծառայություն մատուցել։ Երկու տարբեր բաներ են, երկու հակասական ուղղություններ են։ Որքան ադեմ որ այս երկուքը մենք նույն անձի մեջ տեսնենք, անպայման որ ինքնասիրությունն է դիրողը, անպայման որ ինքնապարապանանքն է տրտաբաճարը, իսկական տրտաբաճարը ադե։ Մյուսը ազգային ծառայությունը, հասարակական հանրային ծառայությունը միջոց է այդ մարդունքով, այսինքն գործիք է իր անհատական նպատակներուն հասնելու համար։ Մենք այլևս պետք է դուրս գանք այս շրջակից են և գարենանք այդ մարդոց մատնանշել և կարևոր պաշտոններ չցկել, որ այդ մարդիկը կրավեն, այն աստիճան, որ դառնան այս հասարակության, ասենք, ադենապետները կամ նախագահները կամ ղեկավարները։ Ոչ, մեր հասարակությունն ալ պետք է այլևս գիտակցություն ունենա զանազանելու իսկական ծառայողը անհատական շահ հետապտողին, և եթե այդպիսի մարդոց հայտնվի, անոնց մեջ արժանիք չգտնե, որովհետև ինքնասիրության գողքին այլ արժանիքները գնսեմանան, ինչպես որոսինք կորձիկ կտարնան բարձապես, երկրորդական կտարնան, շահագործվին այդ նպատակին համար։ Այդ գիտակցությունը ունենանք և տեսնենք, և այդ մարդոց առջև չվարանինք իրենց ընթացքը, իրենց առջև մատնանշելու։ Շնորհակալություն։